Բարև ձեզ, սիրելիներ, հույս ունեմ լավ եք, այսօր եղանակը առավոտից վատն էր, մի քիչ լարվեցինք, բայց լավ է, հիմա ինչպես տեսնում եք Երևանում արևոտ եղանակ է, և մեր տակաշունը հույս ունենք դեռ չի հեռացել և դեռ երկար կտևի, հիմի մի պահ համոզվենք, որ ուղիղ եթերում ենք. Ահա սիրելի հայրենակիցներ, այսօր ես մենք ձեզ կպատմենք մի պատմություն, հիմա ես էկրանը կփոխեմ, ձեր էկրաններին այն առանձնատունն է, որը ես նախկինում էլ հրապարակային ելույթներում անվանել եմ և իրավամբ եմ անվանել Հանրապետության թիվ մեկ առանձնատուն, ինչպես հիշում եք, 2018 թվականին կառավարությունը որոշում էր կայացրել, որ այս տունը պետք է սեփականաշնորի Սերժ Սարգսյանին, հետո երբ արդեն պարզ էր, որ հեղափոխությունը հաղթելու է, Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ինքը գոնե առժամանակ, կարծում է, որ այդ որոշումը պետք է կասեցնել, այնուամենայնիվ մեր կառավարությունը առաջին որոշումներից մեկը կայացրեց այս առանձնատան վերաբերյալ, և այս առանձնատուն, այս առանձնատան ուրեմն սեփականաշնորման վերաբերյալ որոշումը չեղարկվեց և չեղյալ համարվեց, այդպիսով մենք համարեցինք, որ այս առանձնատունը պետք է վերադարձվի պետությանը, և ինչպես և հարկ է պետք է վերադարձվի Հանրապետության ղեկավարին, և ուրեմն այն բանից հետո, երբ Սերժ Սարգսյանը այս տնից, այս առանձնատնից հեռացավ, ինչպես և պետք է տեղի ունենար, ահա շարունակվեց, դա մի փուլն էր այս առանձնատունը պետությանը և Հայաստանի Հանրապետությանը վերադարձնելու, և ահա մենք մի քանի օր առաջ տեղափոխվել ենք Հանրապետության վարչապետի ընտանիքը, մի քանի օր առաջ տեղափոխվել է այս առանձնատուն, և հիմա մենք ցույց կտանք, թե ինչ է տեղի ունեցել այստեղ, ահա այսպիսին է մուտքը, և մենք հիմա ներս կմտնենք, զանգը այսպիսին է, բարև ձեզ երեխե, լավ է, Արփուշկին, ինչ կա, սա նախասրահն է, սիրելի հայրենակիցներ, մենք հիմա ձեզ կներկայացնենք, թե ինչ է տեղի ունեցել այս առանձնատան հետ, ինչ է ավելացել, ինչ է պակասել, և որևէ բան պակասել է արդյոք, և որևէ բան ավելացել է արդյոք, Մարիամ, ինչից սկսենք, $2 միլիոն, այս տան նորոգման վրա, ով ա գրում, ով ա գրում, ֆեյքեր, թե իսկական, իսկական, լավ, ուրեմն, Աննա, ուր գնացիր, նախ եկեք անդրադառնանք նրան, թե այդ համատեքստում անդրադառնանք, հա, այդ լուրերի, լավ, եկեք, ճաշակի հարցը, ոնց անդրադառնանք, նախ սկսենք նրանից, որ այս, նախ ասենք, թե ինչ հատ տեղի ունեցել այս տարածքում և այս առանձնատանը, նախ ասենք, որ այստեղ որև է կապիտալ ներդրում տեղի չի ունեցել, այսինքն մենք այստեղ որև է կապիտալ ներդրում չեն կարել, ինչ նկատի ունեմ, այսինքն այս տանը չեն փոխվել դռները, չի փոխվել հատակը, չեն փոխվել ջահերը, խոշոր ջահերը, հա, մաներ, մաներ, մուներները կարողա փոխվել են, չեն փոխվել օդափոխիչ կանդիցիաներները, ոչ մի բան չի փոխվել, դռները ասցի, էլ ինչ կա, որ այդ կապիտալ բնույթի, այսինքն որևէ կապիտալ, այո, որևէ կապիտալ, սենյակ չի ավելացել, որևէ սենյակ, այսինքն ինչ որ եղել է,
շարունակել է մնալ եւ ինչ է տեղի ունեցել, արդյոք այստեղ ինչ որ միջամտություն տեղի է ունեցել, այո տեղի է ունեցել, գույնն է փոխվել եւ նախկինում ամբողջ տարածքը մոտավորապես ահա այս գույնը ուներ, պարզապես փոխվել է եւ դարձել է այս գույնի։ Հույս ունեմ սևի սպիտակի կոնտեքստ չենք հաղորդի սրանում։ Եվ ընդհանուր առմամբ ասեմ, երբ որ Սերժ Սարգսյանի ընտանիքը լքել է այս տարածքը, այս տարածքում բացի ներկառուցված կահույքից ուրիշ որևէ բան չի մնացել, այսինքն աթոռ, սեղան եւ այլն որևէ բան չի մնացել, եւ մենք հիմա այս ընթացքում այստեղ արել ենք հետեւյալը, այն կահույքը, այն աքսեսուարները, որոնք կոնտ պուակի հաշվեքշրում եղել են, այսինքն պահեստներում, ինչ որ օրինակ մասնավորապես ինչպես օրինակ էս ռոյալը, ես չգիտեմ սա որ թվի ռոյալա, բայց սա կոնդի պահեստում եղելա, գտել ենք, սա ավելացրել ենք, եւ այսինքն ինչ որ բաներ էլ ձեռքա բերվել։ Հիմա լավ, կսկսենք նաև նկարները ցույց տանք։ Սկսենք ինչից։ Եկեղեցու նկարը էս մեր հին տանից բերված նկար է, ես սա իմ ծննդյան կապակցությամբ նվեր եմ ստացել, թե բանտից դուրս գալու կապակցությամբ եմ նվեր ստացել, եւս այսպիսի նկարներ, որ հեղափոխ, հա, այս լուսանկարը հայտնի լուսանկար է, այսպիսի ձևավորում, ես այլ լավ հերթով ցույց տանք, սկսենք իմ աշխատասենյակից։ Սա իմ աշխատասենյակն է, աշխատասենյակի մի մասը ձեզ հայտնի է իմ ուղիղ եթերներից, այսինքն նախկինում եղածը ուղակի տեղափոխվել է այստեղ, այս համակարգիչը, սրանք նախկինում եղել են եւ ավելացել են մի փոքր այսպիսի աքսեսուարներ, այստեղ մի փոքր անձի պաշտամունքային անկյուն է, սենց եւ այլն։ Բայց դա ամենակիչն է, որ տեղադրված են, մեծ մասը պահել ենք, որովհետև այնքան ունենք։ Մի մասն է վառել ենք, չէ՞։ Այսինքն պատկերացնում եք։ Առաջին անգամ եմ տեսնում։ Հա, անձի պաշտամունքային, սենց անձի պաշտամունքային ունենք։ Այս սենց, ինչ ունենք։ Հին, այս օթորագիչը, ինչ բնախկինում էլ եղել է եւ շարունակում է մնալ։ Հայկական Հա, շատ կարևոր բան, որ կահույքի մի մասը, որը ավելացել է, մեծ մասը հայկական արտադրության է, սա շատ կարևոր է։ Հիմա ծանոթանանք մեր լավ սկզբից այս սենյակը։ Սա պաշտոնական սենյակ։ Սա պետք է լինի պաշտոնական ընդունելությունների սենյակ, որովհետև արդեն Սինգապուրի վարչապետի տիկնոջ հետ ճաշենք ունեցել։ Հա, որովհետև նախկինում ճիշտ ասած 1-2 անգամ ունեցել ենք այսպիսի իրավիճակ, երբ որ բարձրաստիճան պաշտոնյաներ պետք է հյուր ընդունեինք, եւ հա, այստեղ էլ ժողովուրդ ջան, այս ջահերը լրիվ նախկինում եղել են, այլ այսինքն այստեղ էլ հա նախկինում եղել է այսպիսի իրավիճակ, երբ որ պետք էր տուն հրավիրել բարձրաստիճան պաշտոնատար անձանց, բայց խնդիրներ են ունեցել եւ ու չասեմ ինչ խնդիրներ, մամուլը դրա մասին գրել է, որ պարտքով բասկաթոր բան են վերցրել։ Հիմա որոշել ենք այս սենյակը, այսինքն օգտագործվելու է բացառապես պաշտոնական նպատակներով։ Ահա, սա մեր, կարելի ասել, այս մեր Աշետ Թադևոսյանն է նվիրել այս նկարները հաճույքով։ Ես էլ Աննային է նկարել, Աշոտ Թադևոսյանը։ Այս նկարները, ինչ որ տեսնում եք, այս սրանք ըստ էության պաշտոնական, սա պաշտոնական նվեր է, մեր անձնականը չի, չէ՞, նկարչյան։ Մի մասը անձնական, մյուս մասը պաշտոնական նվեր։ Մի մասը պետական է, մի մասը
Հա, մի մասը պետք է կարևորը չխառնենք։ Մենք չենք կարևորը չխառնենք։ Այս հատվածի մի այս հատվածի ստեյության 90%-ը բերել ենք նախկին բանից, տնից նախկին ասելով, այստեղի կոնդի նախկին տնից, այսինքն լուսանկարների մեջ ենթադրում եմ տեսած կլինեք այս հատվածը։ Հա, ասեմ նաև որ եւ այլն այդպիսի բաներ որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Այս ճաշա սենյակն է մեր ընտանիքի քրկին պաշտոնական նվերներ եւ անձնական նվերներ, որոնք պաշտոնական նվերներ, այսինքն սա տարբեր պաշտոնական այցերի եկած պաշտոն կամ մեր այցերի ընթացքում որ մեր հյուրերը նվիրել են եւ այդպես այս նկար, չգիտենք ինչ կարգավիճակի նկարա, ինձ թվում է այստեղ ոնց որ ցույց տվեցինք, ինձ թվում է մենք կարող ենք անցնել այդ ներքևի նկուղային մասը, մուսերը վառնի արփի արփուշի կմրսես, մենք եթեր կամեն դու կմրսես տեստեյության հատուն եմ արդի խաղալիքներ ասա բրաս չեն, դրան չեմ ասել, այստեղ արդի խաղալու անկյունա, այս նախկինում ստեղ ենթադրում եմ ինչ-որ բան ա եղել, հա էլի տենց ժամանցի սրա, հիմա երևի ամենա հետաքրքիր տեղը իշխանական բանի, այստեղ եղել, այստեղ ոչ մի բան չի փոխվել, հա թերևս միայն այս նկարն ենք կախել, այս երկու նկարներն ենք կախել, այստեղ ենթադրում ենք տենց գինետուն մառան ա եղել ժամանցի համար, այստեղ էլ մենք ըստ էության ոչ մի բան չենք ավելացրել եւ ընդհանրապես ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել այս հատվածում։ Հա, այս հատվածում ամբողջ տունը այս գույների մեջ էր, մենք վերևը մեր օգտագործման մասերը փոխել ենք մեր սիրելի գույնի մեջ։ Այստեղ էլ պահեստային սենյակներն են, բայց եկեք ցույց տանք այս բանի հատվածը, այստեղ լույս կա։ Ահա, այստեղ էլ նախկինում էլի այստեղ է, ժողովուրդ ջան, ոչ մի բան չենք փոխել։ Սա գինիների մառան, այսպես ասած, եւ այստեղ ավելացրել ենք, բնականաբար այստեղ որ մենք եկել ենք խմիչքներ չի եղել, այս սրանք էլ այս ընթացքում տարբեր պաշտոնական այցերի մեր հյուրեր իրենց հետ վերել են Խմիչներ, որոնք չենք հասնում խմել եւ չենք էլ հասնի խմել։ Ճիշտ է, այստեղ բերել ենք նաեւ իմ անձնական տանը, որ ունեի, իմ անձնական խմիչքների հավաքածուն էլ ենք։ Հա, ինչպես, հա ճիշտ է, ես այս նախկինում ցույց եմ տվել։ Մի անգամ քաղաքապետի, չեն սպասումի ժամանակ, չէ, քաղաքապետի ընտրությունների ժամանակ։ Այն մի հատ այնպես բան էին գարել ավի ժամանա, ասենց տենց ինչ որ պահեստային մասեր են։ Պահեստային մասեր են, ստեղել էլի տենց տարբեր բաներ կան էլի, ժողովուրդ ջան։ Հա, տոնածա։ Ինձ շատ հետաքրքրում է, որովհետև մամունում շատ ակտիվներ, որ այսօր կա Վարշավայից, որ հատուկ ենք սարքել հատուկին համար։ Իսկ հիմա դա գրել են, տենց բան են գրել։ Այո, բայց մենք հատուկ չենք սարքել եւ հատուկի համար չենք սարքել, բայց քանի որ կա օգտագործում են։ Այսինքն եղելա։ Եղելա սա, նախկինում նույնպես եղելա սա։ Սուսանից արդեն ավելացրել ես։ Լավ կռիվ մի ա եկել։ Այսինքն այստեղ էլ բան չենք ավելացրել, հա։ Սա փոխել ենք բանը, որովհետև դա ճաթուկ տեղած էր, այս փոքր գույք, գույքային ինչ-որ
մասեր։ Հա, բայց ես մասեր ես լավ չեմ հիշում, ինչ։ Իմ բարձր ես հիշում, որ չէ սա եղել։ Ես ամբողջ եղել եմ։ Ես ամբողջ եղել եմ։ Հա, այսինքն սրանք եղել են ամբողջը։ Ահա։ Մարցանանք։ Ներքևը ցույց տվինք, ամեն ինչ դեպի պարզա։ Կարծում եմ տարածքներ կան, պետք չի ցույց տալ սանհանգույցի այլ այնպես բաներ։ Եվ ինչպես նախկինում ննջարաններն է ցույց չենք տա, բայց մի հատ դատարկ ննջարան ունենք, քանի որ այնտեղ ընդհանրվող քնողը էստեղ չի։ Տես թեթև ցույց կտանք, որպեսզի պատկերացում։ Արփին ու՞ր է։ Քնած։ Չմրսի աննա։ Արփի ու ի՞նչ ես անում։ Արփին ընդհանրապես փոխարարի գլխարկով։ Արփին ընդհանրապես այս եթերները, լուսանկարները բան շատ խուսափում, հա։ Չես ասա։ Սկզբից ընդհանրապես տանել չէր կարողանում, չէ՞։ Որ նույնիսկ որ մենք էինք լուսանկարվում, սկսում էր լացել։ Բայց հիմա տենց չի լացում, բայց հա։ Ուրեմն պայմանավորվեցինք արձանագրենք, որ այստեղ կապիտալ նորություններ տեղի չեն ունեցել, սրանք ամբողջը եղել են, գույնն է փոխվել եւ իհարկե անհեթեթ են այն լուրերը։ Հա, շինարարության հետ կապված ես հեսա մի կարևոր բան կասեմ։ Սենց այստեղ ննջարաններն են, ժողով ջան, ձեր թույլտվությամբ ննջարան ցույց չենք տա, բայց այստեղ ընդհանուր ինտերիերը նախկինում ինչպես ա եղել, սա ճիշտն ասած չգիտենք ինչ սենյակ ա եղել։ Այստեղ էլ ոչ մի բան չի փոխվել, կաբինետի տիպ ինչ որ բանա, որը ամեն դեպս հիմա չի օգտագործվում եւ պատկերացում չունենք, այսինքն նախկինում այս գույների մեջ էր դռները։ Հիմնական խնդիրն են ա եղել, որ դռների եւ պատերի գույնը փոխել ենք և որպեսի պատկերացում ունենակ, նաև ես ենթադրվում ա, երբ որ մեր զինվորը մեր մյուս սիրելի բոլոր զինվորների վրա ծառայի վերադառնա, այստեղ էս սա կլինի իր սենյակը, կահույքը հայկական, ամբողջությամբ, որովհետև հրաշալի աշխատանք է, հրաշալի, հա, իսկապես շատ։ Հա, եւ շինարարության հետ կապված ես ուզում եմ մի այսպիսի բան ասեմ, ընդհանրապես այն լեգենդները, որ պատտվում են, ասեմ, այս տարածքում անցած տարվանից, երբ որ մենք մուտք ենք գործել այստեղ, առաջին նորոգման աշխատանքը, որ տեղի ա ունեցել այս տարածքում, իմիջալոց դու դա գիտես, հա, գիտես դու, առաջին նորոգման աշխատանքը, որ տեղի ա ունեցել, եղել ա բանվորների կացարանը, որովհետև բանվորները անմարդկային պայմաններ ունեին եւ առաջին գործը, որ այս տարածքում արվելա, բանվորների եւ աշխատողների պայմանները բերելա մարդկային նորմալ վիճակի։ Հիմա այս տարածքում աշխատող բանվորները եւ բանվորները ունեն ցնցուղ, ունեն մաքուր արժանապատիվ քաղաքակիրթ սանհանգույց, հանդերձարան, խոհանոցային հատված, որտեղ կարող են ոչ թե բան իրենք իրենց համար սուրճ պատրաստեն, ոչ թե բանի հաշվին, այլ իրենք իրենց համար սուրճ պատրաստեն եւ վերջը նորմալ պայմաններում աշխատեն։ Այսինքն առաջին դետերը վայտեական չի, առաջին գործը, որ արվելա սպասարկող անձնակազմի բանվորների աշխատանքային պայմանները նորմալ վիճակի բերելու։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ այս տարածքը ես համարում եմ սա պետական գույք է եւ ես համարում եմ, որ այսպիսով վերջնականորեն այս գույքը վերադարձվել է պետությանը եւ ինչպես եւ հարիրը ինչպես պետքա լինի, սա պետքա լինի հանրապետության ղեկավարի առանձնատունը, սա չի կարող սեփականաշնորվել երբեւե։ Եվ ուզում եմ ասել նաև հետևյալը, որ այս տարածքում շատ հպարտ են, որ արդեն 2 տարի ավանդույթ ունենք, որ սահմանապահ գյուղերի
շրջանավարտների ավարտական երեկոն տեղի է ունենում կոնդ առանձնատներ Պոակում եւ կարծում եմ մենք այդ հա ճիշտ է եւ մշտապես տարբեր տարիքի դպրոցական երեխաներ են ընդունում այս տարածքում եւ այդ պրակտիկան կշարունակվի որպեսզի երեխաները գան հաղորդակից լինեն այս տարածքին ընդհանուր հա բայց շատ կարեւոր բան մոռացա ասեմ բանվորների տարածքի համար օրինակ մի քառակուսի մետրի հաշվարկով ինչքան գումար են տեղա ծախսվե, ասցին 7, չէ, պետք չի, լավ ճշգրի թվեր էական չեն, եթե պետք կլինի, ասենք ենթադրենք ընդեղ մի քառակուսի մետրի նորոգման վրա ինչքան ծախսվելա, այստեղ մի քառակուսի մետրի վրա կրկնակի ավելի պակաս գումարա ծախսվել։ Ուղղակի տեսակ սա ահռելի մեծ տարածք է, հա, հետո նորոգման անհրաժեշտությունը ինչ է դեր պայմանավորված։ Այստեղ պատերից մեկի վրա շատ ահռելի մեծ բան կար, ճակ կար, ու այդ ճակը պետք էր հասկանալ դա ինչ ճակ է, եւ երկրորդը բանի պատվալային հարկում ինչ որ մի հատ խոշոր վթար էր եղել եւ այդ վթարի նորոգման աշխատանքները ըստ ամենայնի սկսվել էին հեղափոխության այդ շրջանում կամ դրանից մի քիչ առաջ եւ կիսատ էին մնացել եւ այդ բանում պատվալային մասում մի հատ sense բավականին մեծ փոս էր գոյացել, փոս էր քանդած եւ դրանից այդ անհրաժեշտությունը առաջացել էր։ Ընդհանուր առմամբ ահա այսքանը, բնականաբար այն լեգենդները, որ իրոք տենց բաներ են ասում, հա 2 միլիոն դոլար։ Իհարկե, դոլար ենք ծախսել առանձնապես։ Այս ամեն ինչի վրա առնվազն ներառյալ ամեն ինչը, հնարավոր դրսով, ներսով եւ այլն եւ այլն, առնվազն 10 անգամ ավելի պակաս գումարա ծախսվել եւ ես ուզում եմ հիշեցնել, որ 1 տարվա գործունեության ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարությունը բյուջեյում բերել է 130 միլիոն դոլարի չնախատեսված եկամուտ, 130 միլիոն դոլարի չնախատեսված եկամուտ։ Եվ բնականաբար նրանք հույս ունեին, որ այս տունը դառնալու է Սերժ Սարգսյանի սեփականությունը, նրանք այնքան էլ երջանիկ չեն, որ ոչ միայն Սերժ Սարգսյանի սեփականությունը չէ, այլ վերադարձվել է պետությանը եւ բնականաբար այնքան էլ լավ տրամադրություն չունեն այն կապակցությամբ, որ այստեղ ապրում է եւ ապրելու է Հայաստանի Հանրապետության ղեկավարի վարչապետի ընտանիքը, ոչ թե իմ ընտանիքը, ոչ թե Փաշինյանների ընտանիքը, այլ Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտանիքը, անկախ նրանից, թե ով կլինի այդ վարչապետը։ Մոտավորապես այս էր այդ պատմությունը, բանն է ցույց տան, բայց սահմանը այստեղ երկու հատ շատ հետաքրքիր, բայց ի՞նչ է հիմա մեջ, ի՞նչ է դրա։ Մի բան դատարկ կողնյան։ Էսպիսի։ Հələ լուսը բան։ Բայց հայստական սառնարն է։ Ո՞նց է սա։ Սա էսպիսի, բայ ինձ եմ ցույց տալիս։ Հայստական բաներ սառնասը կենտրոնիներ դրելու համար։ Սա sense, ասենք ներկառուցված սառնարան է։ Երկու հատ ներկառուցված սառնարան։ Բնականաբար, այս մեր հին մագնիտոֆոնը խեղ դրել է սառնարան։ Չեմ կարող հրաժարվել։ Այս մեր մագնիտոֆոնն է եւ հիմա սառնարանում սառում, հա։ Եվ մի հատ ավելորդ շիշ, որը ես հիմա կթափեմ։ Այլ ինչ կարող ենք ցույց տալ, բակը, թե էլ։ Բակը։ Հարփին պետք է ցույց տան բակը։ Այստեղ։ Ոնց հիմա ուզում եմ հատուկ նշենք, որ ամսի 8-ից ներդրել աղբի տեսապահորման ու վերամշակման համակարգ ամբողջ տարածքում, ինչի համար ոչևորված է մեր շատ անհրաժեշտություն դրան, որ պլաստիկը, թուրքը, համակարգը դրվի ամբողջ այս առանձնատների տարածքում եւ վերամշակվի աղբը, որովհետեւ արփի ես ու մոտ նաև ջուրը մտնում է, որ ջրերը չթրվրա։ Լավ ժողովուրդ ջան, այստեղ էլի տենց տարածքը է, գիտեք, ընդհանուր առմամբ շատ լավ տարածքա, ծառեր են եւ այլն։
Հա, մի հատ էս ներքևի հատվածն էլ ցույց տանք։ Հա, բայց դես ես։ Ստեղ սենց տարածք կա, ես է պուլպուլակա, որտեղ ջրի խնայողության համակարգ ենք դրել, որ ջուրը չի լինում միացնել։ Լինում, ավոն չի լինում։ Խնայողաբար է պետք օգտագործել ջուրը, ժողովուրդ ջան։ Եվ այսպես շարունակ։ Այն էլ աննանա։ Դե որ ցույց տանք, շատ ցույց կտանք։ Հա, ստեղ այդ ջուրը այնքան էլ խնայողաբար չի, բայց սա փակ համակարգ է, եւ այս փակ համակարգը հենց ուղակի լավ ժամանցի տեղ է։ Այստեղ իհարկե մի հատ էլ անվտանգության նկատառումներով արհեստական ծառ ունենք, այսինքն էս իսկական Երևանն է, էս իսկական Երևանն է, այն կենտրոնին է, որ տեսնում ենք, այն ոչ իսկական Երևանն է, տենց խողովակներով ծառը հավաքած անվտանգության նկատառումներով նախկինում եղել է, մենք էլ չենք հանել, ինչի հանենք, ավելորդ ծախս այդ հանելը, չէ՞։ Ահա, ասում են արհեստական ծառն եմ ցույց տալիս, ասում եմ նախկինում ա եղել, մենք էլ չենք հանում, ավելորդ ծախս ա էլ, արջերի արցանները։ Հա, ճիշտ է, այն կողմն էլ արջ ունենք։ Ստեղ էլ կա։ Ուր է։ Ստեղ կա, բայց։ Ստեղ արջ կա։ Հա, չէի տեսել ես այս արջին։ Ստեղ փաստորեն արջանոցել ունենք, ես այն կողմն էի տեսել։ Բայց ես մասը շատ սիրում եմ։ Ես տարածքում սենց արջ բան։ Բայց ես ձեզ ասեմ, ժողովրդագին սկյուրիկներ կան այս տարածքում, այս այսենց արջ ունենք։ Օցեր։ Էսքանը ժողովուրդ ջան։ Լավ եղեք։ Հա, բայց մի րոպե։ Մենք մի բան չենք որոշել, Աննա։ Չենք որոշել, որ մեր մասին ամենապոպուլյար բամբասանքներին ժամանակ առ ժամանակ պետք է անդրադառնանք։ Իհարկե, այդտեղ պրոբլեմ կա, որովհետև երկու տեսակ է դա, որ երբ որ այդ բամբասանքներին անդրադառնանք, դա բան կանի, այսպես ասած, տարածք կբացի նոր բամբասանքներ ստեղծելու համար, բայց կարծում եմ, որ հիմա ուղղակի մենք տեղեկություններ ունենք, որ կան բամբասանքներ, որոնք տարածելու եւ ստեղծելու եւ տարածելու համար որոշ մարդիկ միլիոնավոր դոլարներ են ծախսում, եւ այդ միտքը անկեղծ ասած մեզ ոգևորում է։ Այսինքն մենք այն բամբասանքները հերթով որ հերքենք, իրանք ստիպված են ելնելու ավելի մեծ փողեր ծախսեն նոր բամբասանքներ ստեղծելու վրա, եւ սա նաեւ նախկին կոռուպցիոներներին սնանկացնելու բավականին հուսալի ճանապարհ է։ Իհարկե, միշտ ճանապարհի մասին մենք չենք մոռացել, իրավապահ մարմինները պետք է աշխատեն, բայց կարծում եմ նաեւ պետք է այս ուղությամբ էլ աշխատել, ֆրուստրացիա ենթարկել այն մարդկանց, ովքեր թալանված միլիոնները դնում են մեր մասին, մեր կառավարությունը, ու կառավարությունը առանձին է, բայց մեր ընտանիքի մասին հատկապես տենց բամբասանքներ ոչ ստեղծելու, եւ դա fake-ային ցանցի եւ fake լրատվամիջոցների միջոցով տարածելու։ Ես թերևս տրամաբանական կլինի, որ եթե ըստ նպատակահարմարության ոչ որի վրա ամենաշատ փողն են ծախսվում մեր վերլուծությամբ, երևի դրանց կանդրադառնանք, մասնավորապես այն անհեթեթ լուրը, որ դու որտեղ ես թռել պետական ինքնաթիռով, Շվեյցարիա, որ իբր աննան պետական ինքնաթիռը օգտագործելա որևէ նպատակով, ես կարող եմ ձեզ ասել, որ դա անհեթեթության գագաթնակետն է, որովհետև աննան առանց ինձ
այդ պետական ինքնաթիռ ոտք չի դրել անգամ, եւ չեմ կարծում թե իրան որևէ մեկը կթողի 100 մետր շարավողից ավելի մոտենալ դրա։ Այսքանը այս պահին, բայց երևի Ժորժան, ինչպես պայմանավորվել ենք մենք բամբասանքներին, ուրեմն բամբասանքները չենք թողելու անպատասխան, որովհետև մեզ համար կարևոր է, որ մարդիկ իմանան ճշմարտություն, այնտեղ որտեղ ինչ որ մի գործողություն արել ենք, որի դրդապատճառները պարզ չի, այդ գործողությունների մասին մենք, եթե դա արել ենք, ուրեմն դրա բոլոր հիմնավորումները ունենք։ Մասնավորապես ես վերջերս շատ քննարկվում այն հարցը, թե ինչի եմ ես սեպտեմբերի 21-ին չարտերային չվերթով մեկնել Լոս Անջելես։ Դա ունի շատ պարզ պատճառ, որովհետև սեպտեմբերի 21-ին ես պետքա անպայման Գյումրիում մասնակցեի նախ անկախության պետական տոնակատարություններին, եւ իմ քայլը չէ, մեր ժամանակների հերոսը, ուրեմն մրցանակաբաշխությանը, անպայման պետք է մեկնեի Լոս Անջելես, անպայման պետք է մեկնեի Սան Հոսե, անպայման պետք է մեկնեի Նյու Յորք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային մասնակցելու համար, եւ անպայման պետք է հասնեի Եդգալ, որպեսզի Հայաստանում պատշաճ, այսինքն Սինգապուրի վարչապետի պաշտոնական այցին, որը սկսվեց ամսի 28-ին, հոկտեմբերի 28-ին, եւ ինչքան էլ մենք քրքրեցինք, պրպտեցինք, ինչքան էլ ես հանձնարարեցի, ոչ մի այլ տարբերակ չկար, որպեսզի ես այդ բոլոր միջոցառումներին, որը դեր անցած տարվանից պլանավորված էր եւ ուրեմն բանարված էր, համաձայնեցված էր, պայմանավորվածությունները ձեռք բերված էին, ոչ մի տարբերակ չկար, որ այլ չվերթներով մեկնելու եւ վերադառնալու պարագայում ես հասնեի գալ եւ մասնակցել այդ միջոցառումներին։ Դա ուղղակի հնարավոր չէր։ Իհարկե նախկինում, երբ որ պլանավորել ենք, պլանավորվածից ավելացել էր մեզ համար շատ հաճելի մի իրադարձություն Սինգապուրի վարչապետի եւ նրա տիկնոջ այցելությունը, այսինքն մի տարի առաջ, երբ որ Լոս Անջելեսը պլանավորում ենք, այդ ժամանակ դեռ չգիտենք, որ այդ այցը կկայանա, բայց քանի որ այդ այցը տեղի ունեցավ, որը շատ հաճելի իրադարձություն էր մեզ համար, եւ քանի որ դրանից 2 օր հետո էլ տեղի էր ունենալու Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովը Երևանում, ուղղակի ուրիշ տարբերակ չկար, որ մենք այլ չվերթներով կարողանայինք գնալ եւ հասցնել այդ ամեն ինչը իրականացնել։ Եվ մնացած բոլոր, երբ որ դուք որևէ բամբասանք լսում եք, Ժողովուրդ ջան, ձեր մասին, եւ ձեր մոտ հարց է ծագում, թե արդյոք սա նշանակում է, արդյոք որ մենք հավատարիմ ենք այն արժեքներին, որոնք դրել ենք մեր համատեղ պայքարի հիմքում, եթե այդպիսի հարց ծագում է ձեզ մոտ, ուրեմն երբեք որևէ կասկած մի ունեցեք, եթե մենք ինչ որ բան որոշել ենք անել, ուրեմն դրա հիմնավորվածությունը այդ թվում այս համատեքստում 100%-անոց, ну չասեմ 100%-անոց, որովհետև 100% առնվազն 90-95%-անոց, որովհետև միշտ էլ կարող են լինել տեսակետներ, որ գուցե պետք չէր այդպես անել, գուցե պետք էր այլ կերպ անել, բայց հարցերի երբեմն կոնտեքստները շատ կարևոր են, եւ ես շատ կարևոր եմ համարում, որ ահա այս առանձնատունը բոլոր առումներով վերադարձվում է Հայաստանի Հանրապետությանը։ Հիշեցնեմ, որ 1.5 տարի առաջ կառավարությունը որոշում էր կայացրել, որ այս տունը պետք է լինի անկախ ամեն ինչից Սերժ Սարգսյանի սեփականությունը, մեր կառավարությունը, մեր հեղափոխությունը եւ մեր կառավարությունը կասեցրեց դա, որոշում կայացրեց, որ այս առանձնատունը պետք է լինի պետական, եւ այդ առանձնատունը այսօր պետական է, եւ այս առանձնատունը մնալու է պետական, եւ այստեղ պետք է բնակվի, ապրի եւ գործի Հայաստանի Հանրապետության ղեկավարի ընտանիքը։ Սա է այն քաղաքական կարևոր արձանագրումը, սա է այն կարևոր սիմվոլը, որը մենք այսօր իրար հետ արձանագրում ենք։ Սիրելի ժողովուրդ, այսքանով էս եթերը ավարտում եմ, ճիշտն ասած հենա կորոշենք այլ բամբասանքների կապակցությամբ պարզաբանումներ, ոչ մի բան անպատասխան չենք թողելու, այնպես որ թող կոռուպցիոներները նորից փողեր հանեն նոր բամբասանքներ հորինելու եւ իրենց լրատվամիջոցներում տարածելու համար,
որտեվ մենք չենք թողելու, որ նրանց ծախսած որևէ կոպեկ բան լինի, արդյունավետ լինի։ Տենց տարբեր ուղություններով հիշում եմ, հիշում եք, որ ասել եմ կոպեկ առ կոպեկ, կոպեկ առ կոպեկ, պետք է վերադարձնեն։ Ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, համբուրում եմ բոլորիդ եւ ամենակարևորը դուխով։ Դուխով ժողովուրդ ջան, ամեն ինչ լավ է եւ լավ է լինելու։